Վանաձորի հանրապետական համայնքապետ Մամիկոն Ասլանյանը հերքում է, որ 3 կեսգիշերին եղել է Հայաստան դաշինքի քաղաքի գրասենյակներից մեկում, ձերքին ինչ-որ թղթեր, այս մասին տեղեկություններ տարածել Հայաստանում երկարաժամկետ դիտորդական առաքելություն իրականացնող անկախ դիտորդ դաշինքի ներկայացուցիչ Դանիել Իոաննիսյանը։ Նա իր Facebook-յան էջում կեսգիշերին արված լուսանկար էր տեղադրել ու գրել, թե իրենց դիտորդներն արձանագրել են, ինչպես են Վանաձորի համայնքապետը, աշխատակազմի ղեկավարը և համայնքապետարանի այլ աշխատակիցներ ինչ-որ թղթերով մտել Հայաստան դաշինքի գրասենյակ։ Իրավապաշտպանն ասում է, հնարավոր չէր Ասլանյանին շփոթել։ Համայնքապետը հակադարձում է. Եղել է տարածքում, բայց ոչ քաղաքական հարցերով։ Այսկապես չէ գերևում այդ նկարում, բայց պնդում են, որ տեսել են, դուք եք եղել։ Մեր տղաները դուրս կանգնած են, բարև մեմ, երեկ ել եմ բարև էլ, անցել դեմ դիմացի խանութը, որը գիշերային է, վարորդը գնաց է, բան առել բերել, բայց ասենք ցուցակ, թուղթ, չգիտեմ, ինչու այդ նկարը, չգիտեմ, ինչ կանով այն հետ կապված, ես չկամ այդ կես գիշերին ամեն դեպքում դուք եղել եք այդտեղ, ճիշտ եմ հասկանում։ Ստաբի հետ բացարձակ որևէ քաղաքական կապ չունեմ, ինչ ասեմ, որ հասկանաք։ Ով գրել է, անհետությունը բացարձակ ու սադրանք, կոնկրետ իմ նկատմամբ։ Հիմա կես գիշերին ձեր ծառայողական մեքենայով այդ օրենքը։ Իմ ծառայողական մեքենա չի դա, դա իմ անձնական մեքենան է։ Մամիկոն Ասլանյանը այսօր էլ հանդիսանում է Հանրապետական կուսակցության քաղաքային խորհրդի նախագահը։ Նրա անվամբ ցուցանակ դեռ այսօր էլ կար կուսակցության մարզային գրասենյակում, բայց համայնքապետը պնդում է, որ որոշել է չեզոքություն պահպանել այս ընտրություններին և իր որոշումը հարգել են կուսակցությունում։ Որևէ պրոցեսի քարոշչական քաղաքական չի մասնակցել, դա իմ դիտումն է, իմ կարծիքը բարձրաձայնել, թե որ պետական լոյալություն եմ պահում։ Իսկ իմ անձնական կարծիքի մեջ կմնացությունները ու կրամատրություն կանեմ։ Բայց ձեր քաղաքապետանի, ձեր ենթակա, էլի կարևոր պաշտոններ զբաղեցնող անձինք հիմա քաղաքականության մեջ են, ինչպես է դա դիտարկում բայց։ Դրանք որդու կամ ծնողի համար պատասխանատու չի, քաղաքապետանի պաշտոնած առանձը, որ քաղաքական կողմնորոշվում այլ թիմը մա, այս կամ այս թիմը մա, ուրեմն դրանից եզրակացնում եք, որ քաղաքապետն է պետք լինի որևէ թիմում լինի։ Դեմոկրատիա մեկ իր քաղաքական հայացքներին համապատասխան մասնակցում կամ չի մասնակցում որևէ պրոցեսի։ Ես չեմ մասնակցում, ես լոյալություն եմ պահում։ Վերջին 3 տարիներին Մամիկոն Ասլանյանը 2018 թվականի հեղափոխությունից հետո ընդդիմություն դարձած քաղաքական ուժերի հրապարակային միջոցառումներին երբևէ չի երևացել։ Օրերս Վանաձոր այցելած 3-րդ նախագահ Սերժ Սարգսյանի հետ հանդիպմանը ևս նա բացակայում էր։ Այդ հանդիպմանը ներկա է եղել Սպիտակի քաղաքապետ Գագիկ Սահակյանը։ Միջդեռ 2-րդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի գլխավորած Հայաստան դաշինքի նախընտրական գործնեությանն ակտիվ մասնակցում են Վանաձորի համայնքապետի ենթակաները, անգամ դաշինքի ինտերական ցուցակներում ընդգրկվել են համայնքապետարանի առանցքային պաշտոնյաներ։ Աշխատակազմի քարտուղար Արթուր Օհանյանը դաշինքի 112-րդ համարն է։ Մշակույթի կրթության և զբոսաշրջության հարցերի բաժնի պետ Գորբադյանի անունը 77-րդ համարի տակ է։ Երկուսն էլ ըստ ընտրական ցուցակի անկուսակցական են։ 2016 թվականից նրանք հանրապետական կուսակցության անդամ էին։ Հայաստան դաշինքի ցուցակում ընդգրկված Վանաձորի համայնքապետարանի 2 պաշտոնյաներն էլ այսօր համայնքապետարանում էին։ Աշխատակազմի ղեկավար Արթուր Օհանյանն Ազատությանն ասաց, արձակուրդում է։ Նա էլ հերքեց, թե 3 կեսգիշերին համայնքապետն իր հետ եղել է Քոչարյանի նախընտրական շտաբում։ Ես արձակուրդի մեջ եմ գտնվում, քանի որ այսպես հրատար գործեր կար, եկել եմ աշխատակիցներին ներկայացնել։ Որոշման համար մենակ ես եմ պատասխանատու։ Դուք ժպտում եք, որ 3 քաղաքապետը եղել է ձեզ հետ շտաբում։ 3 քաղաքապետը չի եղել շտաբում։ Իսկ կան էլի ձեր աշխատակազմի այլ անդամներ, ովքեր համակցում են ուսակցությանը։ Հայաստան դաշինքի համար ակնհայտ քարոշություն են անում նաև համայնքապետարանի այլ աշխատակիցներ։ Օրերս հանրային կապերի և լրատվության բաժնի պետ Էդիկ Հովսեփյանն իր Facebook-յան էջում հրապարակել էր Վանաձորի նախկին քաղաքապետ Սամվել Դարփինյանի ու Լոռու նախկին մարզպետ Հենրիկ Քոչինյանի լուսանկարները, որոնք գլխավորում են Ռոբերտ Քոչարյանի նախընտրական քարոշչությունը։ Համայնքապետարանի պաշտոնյան համոզմունք էր արտահայտել, թե դաշինքը Վանաձորում հաղթելու է, շեշտելով Դարփինյան-Քոչինյան տանդեմը իր կազմակերպչական հմտություններով և անձնական հեղինակությամբ դեռ երբեք համապետական ընտրություններում պարտություն չեն կրել, մեր բերման ավարտը։ Այսօր նախկին քաղաքապետ Սամվել Դարփինյանը Քոչարյանի գլխավորած դաշինքի Վանաձորի կենտրոնական գրասենյակում էր, հրաժարվեց մինչև քարոզարշավի մեկնարկ հարցազրույց տալ, բայց հաստատեց, շարունակում է անդամակցել հանրապետական կուսակցությանը
Չնայած գլխավորի Քոչարյանի քարոզարշավը։